դուք եթե հիշում եք արցախցիներին խորհուրդ էիք տվել սրանք ճանաչեն իրենց եւ դատաների հետ գործ ունենան։ Ամեն դեպքում այսօր արցախցիները լուրջ խնդիր ունեն, տարհանված արցախցիները Հայաստանում եւ նրանց համար կառավարությունը կարծես հակված չի էլ որ փորձի աշխատանքի տեղի հարց լուծել կամ ինչ-որ խնդիրներ լուծել, իսկ խոսքը երբ որ վերաբերում է սերտիֆիկատին, սերտիֆիկատները չեն արդարացնում իրենց, որտեղ առաջին վարկային կենսագրությունն է շատ տխուր վիճակում նրանց, նրանք բան ու գործը թողել են, տունը թողել են, փախել են, բայց վարկեր ունեն չմարած եւ հաստորեն չեն ջրվել այս վարկերը։ Ինչ է առաջարկվում Հայաստանի կառավարության կողմից այս մարդկանց, գոնե կարողանան իրենց բնակարանների սերտիֆիկատների տեր դառնան եւ աշխատանքի առաջարկ, արդյոք արվելու այս մարդկանց թե ոչ։ Շատ լավ հարց եք տալիս, հենց այսօր կառավարության նիստում վարչապետը խոսեց այն մասին, որ նոյեմբեր ամսին Հայաստանում աշխատատեղերի նոր բացարձակ ռեկորդ է գրանցվել եւ 701,000-ից ավել աշխատատեղ կա, որտեղ մարդիկ աշխատավարձ են ստանում, միջին աշխատավարձը բարձրացել է 20%-ով նախորդ տարվա նույն ամսվա համեմատ եւ կազմում է 266,000 դրամ, իսկ աշխատատեղերի քանակը անցած տարվա նույն ժամանակահատվածի համեմատ աճել է 47,500 աշխատատեղով, որը մեր կարծիքով շատ բարձր թիվ է, բայց միաժամանակ պետք է նշեմ, որ դեռևս կան տասնյակ հազարավոր թափուր աշխատատեղեր եւ այսօր մենք չենք տեսնում ոչ թե դեպք, երբ որ մարդը ուզենա աշխատի եւ չկարողանա եւ ես բազմիցս նշել եմ դրա մասին, բայց թե աշխատանք առաջարկող ընկերությունները, թե այդ աշխատանքի տեղավորման գործակալությունները, զբաղվածության կենտրոնները, կարելի ասել, օրը ցերեկով ճրակը ձեռքներին մարդ են ման գալիս, որ դերասեն թափուր աշխատատեղերը, որոնք տասնյակ հազարավոր են, հիմնականում շինարարության ոլորտում, հանրային ծառայությունների սպասարկման ոլորտում, գյուղատնտեսության ոլորտում, արդյունաբերական ձեռնարկություններում, մեր կարծիքով այսօր մեր հաշվարկներով այսօր Հայաստանում մոտ 100,000 թափուր աշխատատեղ կա եւ այդ աշխատատեղերը ինքներդ եք տեսնում շատ արագորեն լցվում են օտարերկրյա աշխատողներով։ Կրթություն չունեցող պատգամավոր են դառնում, ասում են ինչի մենք պետքա բարձր կրթություն ստանանք եւ օրինակ նվազագույն աշխատավարձով աշխատենք։ Դե ես համաձայն եմ նրա հետ, որ կա կառուցվածքային գործազրկություն, այսինքն որոշ աշխատատեղեր պահանջում են այնպիսի հմտություններ, որոնք չունեն մարդիկ, այսպես ասենք, հա, այն մարդիկ, ովքեր աշխատանք են ման գալիս, եւ այդ կառուցվածքային անհամընկնումը, այսպես ասած, բերում է նրան, որ մարդիկ, ովքեր ուզում են աշխատել, չեն կարողանում ճարել այն աշխատանքը, որը համապատասխան է իրենց հմտություններին։ Այդ հարցը լուծելու համար մենք հիմա գտնում ենք 21-րդ դարում։ Մարդիկ պետք է նաև հասկանան, որ պետք է անընդհատ սովորեն եւ անընդհատ զարգացնեն իրենց հմտությունները, եւ եթե կա որոշակի կլասի աշխատատեղեր, որոնք պահանջում են հատուկ հմտություն, նաև կան բազմաթիվ տրեյնինգներ, որոնց կարելի է դիմել, անցնել, ստանալ այդ հմտությունը եւ ստանալ այդ աշխատավարձը։ Այնպես որ պետք է գործարկման հարցը ինչ փուլում է։ Մենք ես զարսի կան խնդիրներ, մենք աշխատում ենք այդ ուղղությամբ, բայց նաև օգտվելով առիթից ուզում եմ նաև օգտագործելով այս հնարավորությունը ուզում եմ ասել, որ մեր ջանքերը Լարսի Լեռնանցկի, այսպես ասենք, ծանրաբեռնվածությունը թույլացնելու կամ թեթևացնելու գործում արդեն պսակվել է հաջողությամբ, եւ այս պահին Լարսում հերթերը շատ աննշան են եւ մեքենաները բավականին արագ կարողանում են անցնել Վրաստանի, այո, մեր համագործակցության շնորհիվ դրացիչ անցակետեր են բացվում, էկոնոմիկայի վրա ազդում է, դրացիչ անցակետեր են բացվում, ձևադրվել դրացիչ ներդրումներ սարքեր, եւ նախքին մոտ 200-ական հայկական բեռներով բեռնատարների փոխարեն դարձավ, այժմ անցնում է մոտավորապես 350, եւ ըստ էության հերթերը համարը վերացել են բանկերովյան
Արցախի շրջափակում։ Հա, բայց շրջափակում լավ չասեցի, մեկ հարց ասեցի, Նարեկ ջան։ Պարոն Քերոբյան, Արցախի շրջափակում էկոնոմիկայի վրա ինչպես ազդել տնտեսության վրա, ներդրումները, չգիտեմ, ձեր գործընկերների հետ խոսում եք այս մասին, ինչ հարցեր եք քննարկում։ İm ընկերների հետ Լեռնային Ղարաբաղից եւ կարող եմ ասել որ Պարենի որոշակի տիպի Պարենային ապրանքների խնդիր կա, այո, եւ հիմնականում դա թարմ գյուղմթերքին է վերաբերվում, բայց նաեւ այլ ապրանքների, որոնք արդեն համապատասխան միջոցով չեք պատրաստվում օգտակար լինել արտասիների հետ տարբերակ քննարկման դարմիջան։ Այդ հարցով զբաղվում են իմ գործընկերները, անվտանգության խորհուրդը, արտգործ նախարարությունը, մյուս գործընկերները եւ այս այո, տարբեր տարբերակներ են քննարկվում, բայց կառավարության տեսակետը, պաշտոնական տեսակետը հրապարակվում են իմ գործընկերների կողմից, որը ես չեմ ուզում կրկնել։ Նոր դուք ասեցիք միջև խաղաղության պայմանագիրը չլինի, չկնկվի, մեծ ներդրումներ չեն լինի, ճիշտ հասկացան։ Ես ասեմ, մեծ ներդրումների համար խոշոր ներդրումային ծրագրերի համար խաղաղության, երկարատև խաղաղության արկայությունը կարևոր նախապայման է Հայաստանում։ Այո։ Պարոն Քերոբյան, երբեցեք խոսում ենք այսքան տնտեսական աճի եւ այլնի մասին, սոցցանցերում տնտեսվարողները, այսպես հրապարակում են գլոբինգ ընկերության միայն սև ուրբաթի ժամանակ կարածեց շրջանառությունը, որը կազմ է 4.5 միլիարդ, եւ ասում են, տեսեք, որ սա հարկային դաշտից դուրս է մնացել եւ տնտեսությանը որևէ պետությանը որևէ հարկ չի վճարվել, այնինչ ինքը միայն այդ սև ուրբաթի օրերին 4.5 միլիարդի առևտուր է արել, այս խնդիրը ինչպես պետք է լուծվի։ Այնինչ որ արվելա, պետք է հասկանալ, որ արվելա օրենքի շրջանակներում եւ ԵԱՏՄ կարգավորումների շրջանակներում, այսինքն այսօր էլեկտրոնային միջսահմանային առևտուրը կարգավորվում է ԵԱՏՄ օրենսդրությամբ եւ այսօր մենք գործում ենք այդ օրենսդրության շրջանակներում։ Մենք կարծում ենք, որ այո, կա առողջ եւ հավասար մրցակցության հետ կապված խնդիր, եւ այդ խնդիրը քննարկում եւ անդադ շոշափում ենք մեր ԵԱՏՄ գործընկերների հետ։ Ավարտեցիք Պարոն Քերոբյան Չոր նավահանգստի ստեղծման մասին արդեն հանրային քննարկման եք ներկայացնել, նախ ներդրումային կոմիտեն ինչ եզրակացություն է տվել, եւ այդ կոմունիկացիաները, որ այդքան հեռու է նավահանգստից բուն լինելու մոտ 300 կիլոմետր, ինչպես է կարողանալու ապահովել։ Որ կոմունիկացիան։ Բեռների փոխադրման կոմունիկացիան։ Իսկեն մոտակա նավահանգիստը։ Այո։ Հա։ Կարող եմ ասել, որ 3 հանրային ներդրումային կոմիտեի նիստ ենք ունեցել, քննարկման են դրվել 5 հարց, եւ այդ 5 հարցից 4-ը, այդում նաեւ 4 նավահանգստի ծրագիրը նախնական դրական եզրակացությամբ անցել են արդեն խորը տեխնիկա-տնտեսական վերլուծության փուլ, որի վերաբերյալ շուտով մրցույթ կհայտարարենք, կներգրավենք առաջնակարգ խորհրդատվական ընկերություններ, ովքեր ավելի մանրամասն կտան այն տեխնիկա-տնտեսական հիմնավորումները, որոնք ցույց կտան մեզ կամ կհամոզեն ներդրումային կոմիտեին, որ այս ներդրումային ծրագիրը պետք է իրականացվի։ 5 ներդրումային ծրագրերի մասին պետք է կուզենամ նշել, դրանցից մեկը Հայաստանի միջազգային օդանավակայաններ ընկերության կողմից ներկայացված 350 միլիոն դոլարանոց ներդրումային ծրագիրն է, որի վերաբերյալ եւս որոշել ենք ընթացք տալ եւ հասկանալ ներդրումների իմաստը եւ պայմանները խորությամբ։ Երկրորդը Երևանի ավտոբուսային դեպոնը 3 միլիարդ դրամանոց հանրային ներդրումային ծրագիր, որը եւս դրական եզրակացության է հանգել եւ շուտով մրցույթի կդրվի շինարարական ծրագիրը, շինարարության ծրագիրը։ Երրորդը
որը մերժվել է, դա Երևան-Թբիլիսի Արագ գնացքի նախագիծն է, որը մերժվել է այն պայմանով, որ կդիտարկվի կամ կարող է դիտարկվել ընդհանուր մեր երկաթուղային ռազմավարության մշակումից եւ ներդրումից հետո եւ վերջի ծրագիրը, որը նախնական դրական եզրակացությանը հանգել, դա Արենի համայնքի զարգացման ծրագիրն է, որի վերաբերյալ որոշ ժամանակ վերջի ծրագիրը մոտավորապես 53 միլիոն դոլարի, այսպես նախնական գնահատականն է այդ գումարի մեջ է, եւ դա ընդհանուր առմամբ Արենի համայնքը որպես իր 9 գյուղերով որպես առանձին զբոսաշրջային կլաստեր զարգացնելու ծրագիրն է, որի վերաբերյալ եւս անցնում ենք խորը տեխնիկատեսական հետազոտության փուլ, որից հետո արդեն կարողացան որոշում կայացնել։ Ձեր հարցի վերջի կետը, որը վերաբերվում է Գյումրիի չոր նավանգիստ կամ արդյունաբերական պարկ, եսպես ասեմ, որ ավելի պարզ լինի և քիչ հարցեր առաջանան, արդյունաբերական պարկի և մոտակա նավահանգստի միջև հեռավորությունը, այդ հարցը շատ էջ լուծվում է երկաթուղային կապի առկայության պայմաններով, որովհետև այդ 300 կիլոմետրը երկաթուղային կապով շատ էժան, այսպես ասենք, կապ է մոտակա նավահանգստի հետ, և հենց դրանում է իմաստը, որ երկաթուղային կապի առկայությունը թույլ է տալու, որպեսզի այս արդյունաբերական պարկի չոր նավահանգստից բեռները մոտակա նավահանգիստ հասնեն հնարավորինս կամ շատ էժան գնով։ Պարոն Քերոպյան, ձեր գործադիրի և օրենսդիրի գործընկերները խուսափում են ասել Արցախը Ադրբեջանի կազմում տեսնում են, թե ոչ, ինչպիսին է ձեր մոտեցումը այս հարցի վերաբերյալ։ Ես այս հարցի վերաբերյալ վստահում եմ իմ գործընկերներին, և ես իմ գործընկերներին պետք է այդ հարցը տաք, ինձ տվեք հարցեր տնտեսության մասին։ Տվեք տնտեսության մասին հարցեր։ Տնտեսության հետ կապված մեկ այլ նախաձեռնություն էլ, այսպես սուր քննադատվեց, ասում են IT ոլորտին, որ այդքան միլիարդների բան եք տալիս, հարկային արտոնություն եք տալիս այն բանի համար, ինչ թե իրենք վճարվում են դրսից, դոլարի կուրսը ընկել է և նրանց աշխատավարձը նվազել է, ասում են սա եւս անառողջ մոտեցում է, սա եւս խնդրահարույց է, ինչու է այդ ոլորտին միլիարդների հարկային արտոնություն տալիս։ Պետք է ի նկատի ունենաք, որ IT ոլորտը մեր համար գեր ռազմավարական ոլորտ է, և Հայաստան 2050 վերափոխման ռազմավարության մեջ 16 մեգանպատակներից 3-ը հենց IT ոլորտի հետ են փոխկապակցված, և ռազմավարական առումով IT ոլորտը մեր համար ամենակարևոր ոլորտներից մեկն է։ Դա առաջին է։ Երկրորդը, պետք է նաև ի նկատի ունենանք, որ IT ոլորտը մեր տնտեսության ամենաարագ աճող ճյուղերից մեկն է և ամենաբարձր արտադրողական ներողություն, վերջացնեմ, հարցը տվել եք, ամենաբարձր արտադրողական, որ պատասխանեմ հենց ըստ էության, ամենաբարձր արտադրողական ոլորտներից մեկն է, և մեր համար կարևոր է, որ այս ոլորտը որևից է կերպ չտուժի և շարունակի իր զարգացման ընթացքը։ Հիմա պետք է հասկանաք, որ մենք օժանդակությունը տվել ենք ոչ թե IT-շնիկներին կամ մարդկանց, այլ տվել ենք այն ընկերություններին, որոնք վարձել են բարձր վարձատրվող շատ մարդկանց, այսինքն այդ ընկերությունները մեր համար շատ կարևոր դեր են խաղում ընդհանուր ընկերության արտադրողական, տնտեսության արտադրողականության, մարդկանց եկամուտների բարձրացման և այլնի մեջ, և այս առումով մենք տեսնում ենք, որ եթե այլ ոլորտների ընկերությունների հետ մենք կարող ենք հարցի լուծման այլ եղանակներ գտնել, և ես նշել եմ, որ մյուս բոլոր ոլորտների հետ մենք աշխատում ենք արտադրողականության բարձրացման միջոցով չեզոքացնել արտարժույթի կամ արտարժույթի թուլացումը կամ դրամի ուժեղացումը, և այդտեղ տեսնում ենք մեծ պոտենցիալ, այդ պոտենցիալը առկա չի IT ոլորտի մեջ, որտեղ իրենք առանց այդ էլ բարձր արտադրողական են, և այդ տարբերական սուբսիդավորման միջոցով իրանց փրկողակ նետելը և իրենց անհրաժեշտ ժամանակ կամ թթվածին տրամադրելը, որպեսզի իրենք կարողանան վերակառուցվել, մենք չենք տեսել։ Պարոն Քերոպյան, պարզապես Նարեկ ջան, ֆակտորը մեզ չի փոխադրում, ստացողը
չի հասկանում եւ շնչահեղձ է լինում սուպերմարկետում այդ գնաց եւ իրեն այդ թթվածինը չի ազնում ինքը չին գալում որ ինքը պետք է 68000 դրամ աշխատավարձ ստանա հարկ վճարի որպիսի միլիոններ ստացողին արտոնություններ տան պետք է հասկանանք մի բան մենք ոչ թե վճար կամ ոչ թե հետ ենք վերադարձել կամ ոչ թե աղքատ մարդուց վերցրել տվենք 100 մարդուն այլ 100 մարդկանց կամ հարուստ կամ խոշոր ընկերությունների վճարած հարկերի մի մասը հետ ենք տվել, այսինքն մենք ոչ թե վերցրել եւ մեկից եւ տվել ենք ուրիշին, այլ մի սեգմենտի վճարած աշխատավարձների կամ եկամտարանի մի մասը հետ ենք տվել, այսինքն այդ առումով ձեր այսպես ասած պատկերավոր ներկայացումը տեղին չի։ Հիմա ինչ վերաբերում է մյուս ոլորտներին, ապա պետք է նշեմ, որ մյուս բոլոր ոլորտների վերաբերյալ մենք ունենք մեր աշխատանքը նվազագույն աշխատավարձ, նպաստներ, թոշակներ եւ այլն բարձրացնել եւ դա արել ենք չափից ավելի ագրեսիվ, բայց ավելին քան գնաճը։ Պարոն Քերոփյան, այս կողմում ձեզ սպասող կամ մենք բոյկոտում ենք ֆակտորին արդեն։ Վերջի հարցը տվեք, ես գնամ։ Վերջինչի նախ։ Նանե ջան, վերջի հարցը դուք դուր գնացին։ Այո, կա, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը ունի ռազմավարություն եւ այդ ռազմավարությունը կարծեմ արդեն ընդունվել է, բայց եթե չի եր ընդունվել, շատ մոտ է ընդունվելուն, որի ներքո բնականաբար Տեսեք, մենք Նանե ջան, եւ գնաճը զսպելու։ Նանե ջան, մի րոպե, մի վարկյան, հա։ Ուրեմն տեսեք, այսօր խոսեցինք, արդեն ասացի 47500 նոր աշխատատեղ է ստեղծվել վերջին մի տարվա ընթացքում, նոյեմբերը նոյեմբերի հետ համեմատած, իսկ դա նշանակում է, որ այդքան ընտանիք արդեն ավելի լավ է ապրում, քան անցած տարի, որովհետև այդ ընտանիքներում մարդիկ կային, որոնք անցած տարի չէին աշխատում եւ հիմա աշխատում են։ Խոսեցինք արդեն թոշակների բարձրացման եւ այլնի մասին։ 3000 դրամ։ Եւ նաեւ միջին աշխատավարձի ավելի քան 20%-ով աճի մասին, այսինքն մենք կարող ենք ասել, որ նախ այս 700000 մարդը հաստատ կամ համարյա հաստատ, որովհետեւ բնականաբար կան մարդիկ, որոնք որ դե տեսեք, ես բազմիցս կրկնել եմ, որ մեր աշխատանքի արդյունքը պետք է լինի մարդկանց ավելի լավ ապրելը։ Հիմա դուք ասում եք մի ցուցանիշի մասին, որը որ դեռ չի հրապարակվել։ Այն ինչ որ հրապարակվել է, դա 2021 թվականի ցուցանիշն է, իսկ 2022 թվականի ցուցանիշը կհետաքրքրի, այո։ Հիմա դուք հիմա դեռ ջրինչ ասած ոբիկանում եք, որի կարիքը չկա։ Մենք ինքներս հասկանում ենք խնդրի լրջությունը եւ մեր գործողություններով ցույց ենք տալիս, որ այդ խնդիրը մեր համար ģեր առաջնահերթ է եւ մենք բազմաթիվ քայլեր արել ենք, որ այդ հարցերը լուծենք։ Պարոն Քերոփյան, չէ, վերջին հարցը խնդրում եմ։